Գտնվում ենք Հրազդան քաղաքի միկրոշրջան թաղամասի այն հատվածում, որը հաստատված քաղաքի հաստատված նախագծի համաձայն հանդիսանում է զբոսայգի ճեմուղի։ Չնայած դրան տարիներ շարունակ տարածքը մնացել է պատկան մարմինների ուշադրությունից դուրս, վերջին շրջանում մոտավորապես արդեն 2-3 տարվա մասին է խոսքը գնում, քաղաքի իշխանությունները որոշում են կայացրել, քանի որ չկան ֆինանսական միջոցներ, տարածքը մնացել է, այսպես ասած, անտեր, անմխիթար, որոշել են մասնավորեցնել այս հողատարածքը և մասնավոր սեփականատերերին թույլ են տվել, որ հողատարածքի վրա հասարակական սննդի օբյեկտ կառուցեն, կամ չգիտեմ ինչ որ հյուրանոցային կառուցապատման տակ են դրել։ Կառույցներից մեկը սա է, սեփական տուն են թույլ տվել կառուցել են, ավելի խորքում կա, որ ռեստորանային համալիր է կառուցում, բայց հողի կարգավիճակը չի փոխվել։ Սա այս պահի դրությամբ դեռ հանդիսանում է զբոսայգի ճեմուղի։